Եփրատի դեղցանոցում պտուղ գրեթե չի մնացել։ Տարին հաջող էր եւ մոտ 2000 քառակուսի մետր այգու ամբողջ բերքը մատակարարի միջոցով արտահանող ընկերությանն է տվել։ Չեմ դժգոհում։ Մոտ 6 տոնային մոտ քաղել ենք մենք այս կտորից մեր։ Ու առողջ ապրանք։ Շուկա, բազար, մազար այնտեղ չենք տարել։ Եվրոպայի չեմպիոնը Շամարտիկ Նորար Գևորքյանն այսօր ֆիզկուլտուրայի ուսուցիչ է եւ արդեն մոտ 7 տարի Արարատի մարզի Քաղցրաշեն եւ Նարեկ գյուղերում արտահանող ընկերության պատասխանատու մատակարարը։ Սեզոնին նա է ապահովում, որ գյուղացիներն իրենց բերքն ուղարկեն երկրից դուրս։ Արդեն 1 ամսից ավելի ամեն օր արտահանողին դեղց են մատակարարում։ Արտահանվող պտուղը պետք է ամենալավը լինի։ Բերքը գույնով լինի, խփոր չլինի, ոռնաշ չլինի, փոքր չլինի։ Համապատասխան ինք առողջ տեսք ունենա, ամենակարևորը։ Կշերքի վրա մենք գումարը իրանց տալիս ենք։ Արտակարգ, մեծ, գեղեցիկ իրագույների մեջ ամեն ինչով իմանում ենք։ Այդ միրգը կարող ենք մենք տեղափոխել, ինքը ճանապարհին դիմացկուն է, որ կգնա։ Արտահանման սեզոնը բացվում է հունիսի 20-ից ծիրանով, ավարտվում հոկտեմբերի սկզբին խաղողով։ Փոխնախարար Ռոբերտ Մակարյանը տեղեկացնում է, որ արդեն արտահանվել է մոտ 8300 տոննա դեղց, 3500 տոննա կերաս։ Պտղի բավականին մեծ տեսականի դեռ կա, հերթը խաղողինն է։ Այս տարի Հանրապետությունից արտահանվել է 94700 տոննա թարմ պտուղ բանջարեղեն այսօրվա դրությամբ, նախորդ տարի նույն ժամանակահատվածում արտահանվել էր 53170 տոննա, 87% արտահանվում է Ռուսաստանի Դաշնություն, արտահանում ունենք Վրաստան, Իրաք, Բելարուս, Արաբական Միացյալ Էմիրություններ եւ Ղազախստան։ Տիկինոֆելյան սեզոնին միշտ զբաղված է, գործը բարդ չէ։ Ընկերուհիների հետ առավոտյան 6-ից մինչև ցերեկվա 2-ն աշխատում են Սև Սալորի այգում։ Խաղում ենք փոչերով, մեծերը ավելի խոշորները, քան մանրերը թափվում է։ Պետքա հավաքա էլի, պետք իրենց անենք, որ տարողներն էլ գողներ մեզանից։ Կես հեկտար Սև Սալորի այգին Խաչատուր Սուսունյանինն է։ 5 տարի առաջ է հիմնել։ Գրեթե ամբողջ բերքն արտահանող կազմակերպությանն է տվել։ Պտուղները խոշոր են, անվնաս։ Խորհրդային տարիներին կուտակած փորձով այսօր առողջ պտուղներ է ստանում։ Նախկին բրիգադիրը հպարտանում է 1 ծառը մինչև 200 կիլոգրամ բերք է տալիս։ Ոչ մի պտուղ չի կորում, Սև Սալորի ճիրը սրտի դեղ է, ժողովուրդն է ասում։ Իմ թեզի մեջ կա, որ ես չեմ ետելու ծառը, ստանալու եմ շատ բավականին բարձր բերք։ Ինչի հաշվի, տված ծնունդը պտուղն է վերցնել, ծառը շի ոչ մի հատ չի աշխատել։ Փոխնախարար Մակարյանն արձանագրում է, որ չնայած սրտահարությանն ու կարկտահարությանը, հնարավոր է եղել արտասահման ուղարկել 15500 տոննա ծիրան, տեղական շուկայում էլ բերքի պակաս չկար։ Նախորդ տարվանից նաև մեծ չափով սկսեցին առատահանել գյուղացիական տնտեսություն, այսինքն փոքր բեռնատարներով անմիջապես իրենք հասնում են ռուսական սպառողին, եւ հենց այդ աճը պայմանավորված է դրանով։ Վարդգես Գրիգորյանն արդեն մոտ 25 տարի Հայաստանից պտուղ բանջարեղեն է արտահանում։ Այս տարի ճանապարհի հետ կապված խնդիրներ եղել են, բայց դեռ սեզոնը չի ավարտվել, բացը կլրացնեն։ Շուրջ տարի բոլոր կանաչին մենք արտահանում ենք։ Նրանից հետո արդեն սեզոնային մրգերը։ Անցյալ տարի մենք արտահանել ենք 2000 տոննա, 2000, երևի 200 տոննա։ Այս տարի մի քիչ քիչ։ Ղազախստան այս տարի ենք ունենակ արտահանել մի 30 տոննա պայմանագրով, հոստումնալից շուկա է, Ղազախստանը մեր համար կարևոր շուկա է։ Տան հարակից տարածքում արտահանողը 2 հեկտարի վրա այգի է հիմնել, մեկ ուրիշ կտորի վրա փորձնական սոխի նոր սերմ են ցանել։ Սեփական բեռնատարներն են գնել, որ կողմնակի ծախսեր չանեն։ Մակարյանն ասում է, արտահանողների գործը հեշտացել է, եթե նախկինում ծակման փաստաթուղթ էր հարկավոր, ապա այժմ միայն բուսասանիտարական սերտիֆիկատը, այն էլ տրվում է անվճար։ Փոփոխությունները մենք տեսնում ենք, փոփոխությունները կա, ու դա բավականին շատ հեշտացել է արտահանման գծով մանավանդ հյուրանդեսական մթերքներին։ Եվրասիական տնտեսական միությունը մեր երկրի անդամակցել է կոնկրետ Վարդգեսի գործում շատ բան չի փոխել։ Արդյունքները հատկապես տեսանելի են սեփական բերքը, սեփական բեռնատարով երկրից դուրս տանող գյուղացու համար։